Ողջույն։ Ողջույն։ Նանսեն փողոց։ Երեխեքը գնում են տուն մանկապարտեզից։ Երջանիկ։ Մենք գնում ենք նոր տնից ենք դուրս եկել։ Ժամը 5:10 րոպեին։ Այո, մենք գնում ենք որսի։ Թե ձուկ բռնելու։ 12 աստիճան, հա։ Հա, ամբողջ օրը անձրև էր գալիս, արդեն չգիտես երբ դու զգաս, ոնց դու զգաս, որ հաջող լինի։ Նույնիսկ մեր հողագործ հարևանները բողոքեցին։ Մեծ լուրջ չխոսացի, բայց ասացին, էս ինչ է անում այ մարդ։ Մի հատ պետք էր զրուցել, բայց տնայինք ինչ են ասում։ Ինձ թվում էր լավ է։ Կարծում եմ ինչ-որ Չէ, ծառերի համար կարող է լավ է, բայց ասենք բանջարեղեն աճացնելու շատ է։ Անընդհատ գալիս ու գալիս է այս։ Բայց ծառերին ինչ է, կարող է մեղուները չեն կարում փուշ ուտեն, թե ոնց է կոչվում այդ։ Ապուլյաց, հա։ Ապուլյաց։ Մի անգամ գործի տեղը բաներ են Գրիշան։ Վարունգ էր տնկե անայցած, բարձր վարունգներ էին, պատուհանին։ Դե պատուհանն էլ էր բարձր։ Ու մինչև վերև։ Սենց բարձացել էր աթոռի վրա փուզայով, ստեղից վեր էր գալում, էս մի ծաղիկից, վարունգի, էն մի ծաղիկի վրա էր դնում, էս մեկից էն մեկի վրա, մեկ էլ էն բանը դուրս եկավ, ներս մտավ, էն որ հետո ՌՆՏԲ-ի տնօրենները, ասում է, Գրիշ, այդ ինչ է, սեքսով ես զբաղվում։ Զարմացավ, ինչ։ Չիմացա մենակ ով էր։ Անունը մոռացել եմ։ Գայի պողոտան լրիվ չոր, կանանչ, գեղեցիկ։ Ոնց չոր։ Դու չոր չի։ Երեկվա գետերի հետ համեմատած։ Համեմատ կարող է, բայց չոր չի ոբշե։ Խոտը հիմա երևի սաղ թաց վայելում է։ Այն կողմը մոլդովական, այն կողմը լվովյան, մասիվցիները սակավաթիվ գնացին։ Այդ ինչ խոսք է։ Ես իմ խոսք էր էլի, հիշեցի, ասացի։ Բայց ինչ է նշանակում։ Քիչ քանակի։ Հա։ Այդ որ խոտի տեղը խոսում են կամ ծառի տեղը, այն բանն եմ հիշում, տենց կար։ Շունը ասում է, մարդիկ կարծում են մենք ոսկոր ենք սիրում, բայց մենք ախր միս ենք սիրում։ Այսինքն կարծում ես են ինչ որ քեզ հարմար է։ Վերջը հասանք մեր սիրած Աբովյան փողոցը։ Սիրում ես Անահիտ Աբովյան փողոցը։ Ոչինչ։ Քո նման չափ, քո չափ չէ իհարկե։ Ինչ գիտես ես ինչքան եմ սիրում։ Դե քո հարազատ փողոցն է։ Էս մասը առանձնապես չի գալի։ Դե բա, հեսա հիմա կանցնենք Խաչմերուկը կդառնա քո մասը։ Ինչ է, ինչ կդառնա։ Քո մասը արդեն կդառնա։ Հա։ Հասանք Կիրով, չէ, ոնց էր կոչվում։ Կորյուն։ Կորյուն հասանք, Խաչմերուկ։ Այ էս Կորյուն նույնիսկ մինչև Կորյուն շատ մեկ-մեկ էի գալի դպրոցական հասակում, բայց ամենազարմանալին ինչն է, գիտես, որ ասում են Աբովյան փողոց, ես առաջի հերթին այդ առաջի հիվանդանոցի այդ մասն եմ պատկերացնում։ Ինչի՞ չեմ հասկանում։ Չէ, զարմանալի է։ Չզարմացա՞ր Անահիտ։ Տես, այստեղ չոր է արդեն փողոցները։ Այստեղ չոր է։ Կարող է չի էլ եկել անձրևը այստեղ։ Ասեմ, ոնց մեծացավ քաղաքը, որ տարբեր Քաղաքը չէ, Անահիտ, քաղաքս։ Մեր քաղաքը։ որ տարբեր ռայոններում տարբեր ջերմություն ա, տարբեր եղանակ ա։ Հա։ Տենց ռայոն կա, որ մարդն ամառը գնա հանգստանա այնտեղ։ Դե Նորքն էր առաջ, չէ՞։ Նորքը միշտ էլ կար։ Հանգստյան գոտին։ Երբ որ 500,000 էինք։ Այո։ Բայց մեզ պետք էր սենց մեծ։ Մեզ չի իհարկե, մեզ էն էլ էր բավական։ Երևի եկողներին էր պետք, ինչքան եկան, այնքան ավելացրին էլի։ Այո։ Ինձ այդ հարցում միշտ հանգստացնում է այն մոմենտը, որ երեխեքը մեծանում են, ինչ։ Մեզ որ հարցնեին, կարող է այն փոքր երեխեքը ուզենայինք, բայց հետո մա հետաքրքիր։ Չէ, ոնց։ Մենակ հիշում ենք շատ տենց թախիծով բան, բայց քաղաքն է էլի։ Բա կարոտով հիշում ենք։ Չէ, ուզենա միշտ երեխեքը փոքր լինեն։ Չէ, իհարկե, լավ, Անահիտ։ Անկապ բաներ ասեցի։ Սայաթ Նովան անցանք։ Անահիտ, ստեղ որտեղ տեղ տան կանգնում եմ, էլ չսկսես, վերջերս ենք նկարել, չգիտեմ ինչ, կապ չունի։ Կանգնում եմ, դուրս եմ գալի։ Սենց դանդաղ իջնում եմ Աբովյանով։ Ասենք Թումանյան։ Վազգեն Սարգսյանով էլ իջնես։ Ինչի՞ համար, դե հələ գնանք կերևա։ Թումանյանը շատ անհավես անցնում ենք։ Ինչ տաք ա հագնվել այն աղջիկը նայ։ Պոլուշուբկով։ Ես Ինչ պոլուշուբկ, կոպտկա ա վրան։ Բայց բրդից չէր։ Չէ։ Ես նեղ մոմենտին նայում եմ, Սովորական տղաները։ կոպտկա։ Աս ինչ հնարին։ Այ քեզ բան։ Դες բակ չեմ մտնում տեղ որ գտնեմ։ Տեղը ինքը կլնի, կկանգնենք։ Ստեղ չի կարելի կանգնել, Անահիտ, չասես, այ հայ տեղ կա, գնաս։ Հիշում եմ ոնց քեզ զանգահարեցին, որ մեքենադ գաս հավաքես։ Էլ մի ասա։ Այ կուլտուրական մարդիկ էին, զանգահարեցին, թե չէ այն Փարիզյանի մոտ։ Վեկալան ու փախան։ Մարգարիտան լավ հախներից եկավ։ Ռուսական թատրոնի մոտով ենք անցնում, Կինո Մոսկվայի մոտով ենք անցնում։ Դե ստոլբը խիա դրել։ Արի սիգնալ տամ թող գա հանա։ Դու ասիր տեղը ինքը կգա։ Մենա եկել է, էլի։ Լավ։ Տեսար եկավ։ Ասեց ախպեր առաջ տուր, հետո հետ արի։ Մի հատ Վան Գոգի մոտ գնանք, հյուր Անահիտ։ Անահիտ, ո՞ւր ես։ Ստեղ եմ։ Բախի չես արձագանքում։ Վան Գոգի մոտ։ Փորձում եմ կարդալ նշագրած։ Հա։ Այդ դժվար գործ է։ Ճամփորդություն արվեստում։ Վան Գոգի և Կլիմտի կտավներով։ Այո։ Это живые картины, հա։ Երևի, հա։ Էն էլ նույն բանն է գրած։ Բայց հիմա ուշ է արդեն, Վան Գոգի և երևի փակ է։ Կլիմտի։ Ինչ լավ հանգիստ սաղ նստել են։ Չէ՞։ Խելոք։ Հրապարակ սենց տեղեր ինչով է լավ, գիտես։ Ինչով։ Մեքենա չկա։ Յա, այն սրճարանը էլ նայ, մի քիչ էլ է երկար է, Անահիտ, հեսա կգա, Հա, հա։ Սարդին էլ կգրկի։ Ուղիղ կեսը Կինո Մոսկվայի զբաղվածել է, էլի։ Հա։ Դե Կինո Մոսկվան մի անգամից սրճարան սարքել, մի հատ մեծ էլի։ Ռեստորան։ Մայիսի 16-17։ Ինչ ա գրած։ Հայացքներ։ Արմեն Հակոբյան։ Այդ կարդացի, հա։ Արեն, հա, ես էլ Արմեն եմ կարդում։ Հա, շարժեր են։ Բացումը ժամը 15-ին, այսօր չէ, 15 ժամը, ժամը 15-ին։ Տեսնենք, էսի։ Արի, տեսնենք։ Այդ Վան Գոգի բնակարանը նայենք։ Տենա զուգարանը, չէ, զուգարան, հա, չէ, զուգարան պետք է լինի, բայց լվացվում է ներսը, նայ։ Բա ո՞ր էր լցնում։ Մի ձեռով, հա, լցնում էր։ Մի ձեռով էլ։ Չնայած նա մեծացել է բազմաթիվ ընտանիքում, Մանրուքներ են քեզ հետաքրքրում։ Բայց սարքել են, որ այդ մանրունքները մարդիկ սարքել են, որ չհետաքրքրվենք։ Այ ես ձեր ինչն եմ ասել։ Մի հատ էլ ընդ է, նայ։ Ծառուկյանը հատուկ բան ունի։ Մի հատն էլ Կինո Մոսկվայի Թումանյանի վրա։ նկատմամբ։ Ամենակենտրոնը Այն զավթել է։ Թումանյանը հələ ոչինչ, լավ է։ Դա Էս ով է, Անահիտ, այսքան եկել ենք, չենք տեսել։ Հայաստանի նկարիչների Հա, ինձ թվաց մարդը։ Այս 1932 թվին ստեղծվեց։ Հա։ Իսկ ֆիլարմոնիան մեզ գրել էին, երբ ստեղծվեց, 100 տարի առաջ, այդ երբ էր, 25 թվին։ Կարդում էինք մենք այդ աֆիշաները ու հետո էլ մոռացանք։ Արա Սարգսյանը։ Հա, աստեղից էլ ա դուռը։ Որտե՞ղից։ Հենա անձրևը բաց ա դուռը։ Հələ։ Վան Գոգի։ Հա։ Անձրև, հա, էլի անձրևը թրջվել է։ Հա, աստեղից կարելի է մտնել Վան Գոգի մոտ, հա, փաստորեն։ Իմ մոտ էլ ասենց գրավաթից կողքը աթոռ դրած։ Ինձ համար ամեն ինչ փոխվեց, և հիմա ես նորից աշխատում եմ։ Բայց գնում է, այն ձենը լսվում է ներկայացումը։ Արա ձեզ։ Հակա, իսկ որ առաջի հարկում է այդ պատմությունը, այդ Վան Գոգի բանի։ Ոնց որ հա։ Ոնց որ, հաստատ չգիտեք։ Չէ, մենք կապ չունենք, օպա, Կապ չունեք։ Լավ, մի հատ թեթև ստեղից նայենք, այդ առաջի հարկում ինչ է կատարվում։ Հանդեսը փակ ա հենա։ Դատարկ ա լավ։ Ես հիշում ես կինո Մոսկվայում էր դրած, վաճառվում էր, գինը գրած էր, անունը գրած էր։ Չեմ հիշում անունը։ Էս ինչ մեյքափ է։ Միջազգային դիմահարդարման դպրոց։ Հա, ես ասի ցուցահանդես է։ Ուր ենք գնում, որ փակ ա։ Մի հատ տարածքը տենանք, էկրանները, բանը ոնց է դրած, որտեղ է։ Թե նոր են սարքում։ Չէ, նկարներ են կախում։ Չէ, առաջի հարկում չի հաստատ։ Էս ինձ թվում է Արենի ցուցահանդեսն ա ստեղ։ Հա, էլի վաղը բացումն ա, էդ են անում։ Ուրեմն երկրորդ հարկում ա։ Դե բարձրանանք երկրորդ հարկ։ Էնտուզիազմը։ Բարև ձեզ։ Երեխեք, այդ ցուցահանդեսը որ գրած ա Վան Գոգ, Կլիմտ, երկրորդ հարկում ա։ Մենք ուղղակի տուրիստական ենք, չենք պատկանում նկարչական։ Հա, ուրիշ օֆիս եք, հա։ Հա։ Այնքան ուրիշ է, որ տեղյակ էլ չեն, հա։ Աղջիկների օֆիսը ուրիշ էր։ Այնտեղ էլ մեյքափով են զբաղված։ Ոտք կեցնես, նստել նույն տարածքում, չիմանալ ինչ է կատարվում շուրջը։ Հա, տխուր է։ Ինչքան պետք է, էլի դուխովն обнищать լինես։ Դուխովնը չէ, համար նորմալ մարդիկ են, մենք ենք ընկել ամենտեղ։ Ամեն ինչը։ Սերունդը ինչի չի հետաքրքրում։ Բա այս սրճարանը փակեցին դեռ, Իվանայտ։ Մի վայրկյան մի հատ անցնեմ, տնամ ինչ են արել, որ փակել են սրճարանը։ Անհասկանալի է։ Կարող է այս գործի համար որ ասել էր ինքն է։ Ստեղ էս կամարը պիտի անում։ Չան կարող է։ only for staff։ Այս լիֆտով բարձրանում են, ի դեպ ասեմ, այնտեղ նույնիսկ բնակելի, այս ինչ է, ապագա technologies, լավ։ Այստեղից որ դուրս գամ, ներս չեմ կարա, հա, մտնեմ աչքիս։ Լավ է։ Լոխ օֆիսներ են, հա։ Անհետը սուր է։ Նստարաններին չկա, կա Վան Գոգի մոտը։ Օ, ինչ ես անում։ Բան լսում ես, շատ վատ է։ Հանգարում եմ։ Լավ, լսի, ինչ ասում։ Իրա սերը ծաղիկներ նկարելու էդ էր պատմում, բայց վատ է, հա, լսում, որտեղ են բալգարկան ընդեղ է աղմկում։ Այդպես։ Սա էլ է, հələ տես ինչ ագրեսիվ մտել է։ Հեչ խոսենք էլի։ Հեչ խոսենք։ Մեկը անիմաստ է։ Երեսները պատուշ քաշած անում են։ Հա, էս է, լիֆտ կար այնտեղ, բարձրանում ես։ Այն աղջիկը չեմ ամ, բնակարանից դուրս եկավ, թե չէ։ Չեմ կարող հիշեմ մենք որ հարգում էինք գործանում, երկրորդ թե երրորդ։ Ամեն անցնելուց դարձը տալիս ես։ Հաստատ։ Հələ սարեր ինչ գեղեցիկ է, Անահիտ, ոնց որ ծովից մի կտոր ելնի, մի հատ ալիք, չէ՞, սենց։ Իհարկե ասում ես, սենց գար մեր վրա։ Ես ինձ ալիք չեմ ուզում գար մեր վրա։ Այսքան բարձրության։ Այ մարդ, ես ինչ սիրում եմ։ Կորցրեցի ինձ մի րոպե։ Ես այստեղ էլ կանգնած արդեն հրավիրում եմ։ Էս դի համեց, բայց Գիքորի մեջ նման չի, տես ժամանակակից գիքորները ինչ լավ տեսք։ Բարև ձեզ։ Լավ ենք, դուք ինչպես եք։ Հա ջան։ Նորմալ։ So, so, տենց են ասում։ Հակին անգլերեն գիտեմ, պարզվում է։ Ինչ լավ վարդեր են։ Հա, սիրուն են, չէ՞։ Հա, շատ։ Այս հատկապես է Սպարտակին։ Այ մարդ, հա, էս ինչ է։ Դեռ աղջիկան գիքոր ասեցի։ Դե գիքորի բերում է, ինչ ասես։ Վաճառականները կոչվում են մենեջերներ հիմա։ Ոայ, Արմեն, զոնտիկ չեմ վերցրել։ Հա։ Դե լավ է։ Չէ, արի, արի, հեսա մեքենան էստեղ է, մի հատ գնամ բերել։ Արկածներ են սպասում։ Չես ուզում արկածներ։ Չէ, չեմ ուզում։ Դե չեմ ուզես։ Լավ, էլի Անահիտ, վերև է շատ։ Լավ, լավ։ Գնում ես։ Հա, ինչ անեմ։ Նստի, նստի։ Այո, պաղպաղակում չկար նստարան։ Անահիտ ասում է, պաղպաղակի մոտ կնստեմ։ Լավ, իջնելուց կտենանք որտեղ ա նստել։ Ահա։ Անձրևնոցով զինված իջնեմ, տենամ որտեղ ա նստել Անահիտը։ Բա այդտեղ կա։ Բա ես ոնց նայեցի, որ ինձ թվաց տեղ չկա։ Համեցեք։ Ցուրտ չի նստելը։ Ցրտոտ է։ Օ, չէ։ Էս ինչ են սա քանդել են էլի։ Էս շարքում էս միակն է, որ անընդհատ քանդում, փոխում, քանդում, փոխում։ Մնացածները ինչ որ համեմատաբար հանգիստ։ Եթե փոխվում էլ է, առանձնապես չեն քանդում, էլի, չէ՞։ Իսկ էս մեկը ամեն անգամ էս լուրջ սա Դասարտեր աղջիկ էր խոսացնում, ասում է, я работаю очень много разных местах։ Ստեղ հատակներ էին հատ։ Հա, ճիշտ է, նարեկ քանդել են։ Այն անկապ մի հատ մրամռ էր գեղեցիկ, բայց Мы только что здесь были, Никита. Հետո անորակ էլ շարել էին։ Տան ձայնը հեռվից։ Նարե Առուշանյան։ Բարեգործական ֆոտո ցուցահանդես։ Դալան Art Gallery։ Չէ, զբոսնենք, ինչ որ հավես չկա Art Gallery մտնելու։ Ամեն անգամ չի էլի, որ հավես առնում, չէ՞։ Դու նկատել ես, Անահիտ, նույնիսկ սիրած երաժշտությունը, որ շատ դուրդ գալիս է, մեկ էլ մի օր հեչ չես ուզում լսես։ Օրինակ, այսօր մեքենայում չուզեցի։ Ես, չէ՞։ Այո։ Հա։ Էս մեր տունը կամաց-կամաց տոնածառի է նմանվում։ Էս էլ է օքսը։ Դնա ինչքան բրեն գործ է արած այդ օքսին։ Հա։ Քարի վրա տես, ինչ սիրում եմ։ Հետաքրքիր շենք է։ Տենում ես, այն մեկը բժիշկ է, իսկ այս մեկը վաճառական։ Դե տես ինչքան բժիշկները ավելի հարուստ էին ապրում վաճառականներից։ Միգուցե ուղղակի ավելի հարգված էին։ Կարող է։ Էս ինչ է գրած։ Հա, Armenian Հայկական Sweets։ Sweets է գրած։ Թեյ և Հա, տակը թեյ է, թխվածքներ են, ճիշտ է, այո։ հա։ Sweets։ Գարեջրի ակադեմիա։ Ինչ ստատուս ստացավ բարձր, չէ՞, գարեջուրը մեր մոտ ակադեմիայի։ Դու պատկերացնում ես, Հայաստանում գարեջրի ակադեմիան գիտությունների ակադեմիայից Բարձր է, հա, գնահատվում։ Էդ եմ, ես ուզում եմ ասել, ակադեմիայից բայց դու ինձ արա։ համենայն դեպս հարուստ է հաստատ։ Опередил դու ինձ։ Դե ոչինչ, լավ։ Լավ, խմենք, հետո գիտությամբ կզբաղվենք։ Խմած, հա։ Չէ, պայծառացած։ Էս էլ ստեղ դրեցին։ Աբովյանի գեղեցիկ ծավալը։ Դե հիմա ասեմ, կասեն ասում է։ Դե հա, ասում ես, Մենակ հա։ երևանցին կարար հասկանար։ Այո։ Բայց դե բավական է, էլ մի ասա։ Ախր մխկտում է։ Պուշկին փողոց։Ար մեքենա է մեր հետևը։ Ճանապարհը մերն է։ Դե չի նշանակում, կկանգնենք փողոցի մեջտեղ։ Ես հյուրանոցով միշտ հիշում եմ Ում, դե ասա։ Հյուրանոցի Ալեքսանդր Սերգեևիչի։ Չէ։ Բա ում։ Մակրոնի անուն հայրանունը չգիտեմ։ Չգիտեմ։ Իսկապես ոնց է։ Էմանուիլ։ Իսկ հայրանունը։ Vape Store։ Դա ինչ է։ Ինչ լավ գցեցին, չէ՞։ Հա։ Համեստ եկան մտան։ Ոնց որ այն ավտոբուսում չէ, որ ոչ մի տեղ չկա ոնց որ թե, բայց մեկը մեկ էլ հոպ մտնում է։ Էս էր Պաուլ, Պոլ էր, հա, Հա, Պոլ։ Պոլն էր, Պոլը։ Պոլ, Պոլ, Անայդ։ Դե Պոլ, ռուսերեն Պոլ, հայերեն։ Ռուսերեն ոչ մի տեղ չկա գրած, ինչ գիտես, որ Պոլ է։ Հա, իրանք այդ տառը չունեն։ Օրինակ Ժան Պոլ Բելմոնդո, Պոլ չեն ասում ռուսերեն։ Ժան Պոլ։ Բայց հայերենում լավ է, չէ՞, սաղ տառերը կան, համ Փ կա, համ Պ կա։ Ինչ է գրած։ Հələ նայ, Անայդ։ Էմմա։ Ինչ է գրած։ Սանե։ Էն կողմից պետք է կարդ։ Մանե։ Հա, Մանե։ Ինչ է, հա, ինձ գրած։ Երևի այնտեղ մի տեղ է ապրում Մանեն։ Պատշգամբից դուրս է գալի, տեսնում է Հա, հա։ անունը, գնում է ներս։ Անայդ, մի հատ խելոք բան էի ասում, Մանեով խոսքս կտրեցիր։ Լավ է, որ հայերենում բոլոր հնչյունները կան, ես հիշում։ Ա, ճիշտ է։ Նայ, անգլերենում Փ կա, բայց Պ չկա։ Չէ՞։ Ռուսերենում Պ կա, Փ չկա։ Մենք համեն ունենք, համեն։ Դրա համար ես հավատում եմ այն, որ ասում էր, հիշում ես, տենց պատմություն կար, որ Բելխը էր ընկել Հայկի հետևից, փոքր ցեղ էր, էլի։ Եքա տիրության տեր Բելը անպայման ուզում էր Հայկին հետ բերեր։ Ինչի, հիշում ես։ Ոչ։ Ոնց ոչ։ Չեմ հիշում։ Բաբիլոնյան աշտարակը որ սարքում էին, Հա։ Հայկի ցեղը թարգմանիչներ էին։ Ու իրանք որ գնում են, արդեն չեն կարա կառուցեն, ոչ մեկը մյուսին չի հասկանում։ Կարան էլի թարգմանիչներ լինեն տարբեր լեզուներից, որտեղ տես սաղ տառ հնչյունները ունեն։ Ունենք։ Դրա համար սկսել եմ հավատալ այդ վարկածին։ Վարկած են ասում տենց պատմություններին։ 435 հազար, 15 հազար Հրեա։ Էս էլ տաղանդավոր հյուսիսային պողոտան։ Ստեղ տաղանդավորը որ մասն է, գիտես։ Չէ։ Մարդկանց քանակը, որ հանգիստ զբոսնում են իրանց համար։ Պատկերացնես, թե շենքերի տեղը երկու կողմից ապելսին ելներ տնկած։ Հա, բայց դու մի բացառի, որ այս շենքերում ապրողները շատ գոհ են։ Ես էլ եմ գոհ։ Մեկն էլ մերոնցից կա, չէ՞, այստեղ։ Այո, այս Վազրիկ, հա։ Հա, Վազրիկը ինչ որ ստեղ մի տեղ պետք է լիներ, որտեղ պատշգամբ ուներ, ես դուրս եկա։ Հիշում եմ, որ շատ գոհ էր ինքը։ Հա, բա ինչի պետք է գոհ չլինի։ Ես Վազրիկին հո դեմ չեմ։ Ոնց էր այն մերոնցից, որ ասեց այն Ռամադայի շենքում, որ տուն էր առել։ Ասում եմ, որտեղ, ասում է, Արմեն ջան, քո չսիրած։ Ոստիկան пошёл։ Будет бит пендракон. Բայց տես, այսօր ստեղ ոչ ցուրտ է, ոչ քամի է։ Լավ է։ Նույնիսկ ես թե մի հատ կնստեմ կծխեմ, եթե դուք դեմ չեք Անահիտ։ Եթե քամի չլի, դեմ չեմ, բայց սա նստարանները ջուր է։ Վայ, էս խի ասենց։ Բա այնտեղ դուր ոնց էիր նստել։ Այնտեղ ջուր չէր։ Կարող լվացել են։ Նավեսով էր։ Երևի փրկել էր էլի հանձրել։ Հա, ճիշտ է, նավեսով էր։ Ես էլ ասում եմ, ինչ լավ է, սա նստարանները ազատ են։ Ազատ են։ Ի դեպ ասեմ քեզ, տես բան են արել, վերանորոգել են նստարանները։ Միան ձեռք տուր, չոր է։ Չէ, թաց է։ Նշա սաղ ջուրը։ Հռոմում որ են գուբկան պահում էինք մոտներս, չէ՞։ Ստեղ մի հատ փոքր սրբիչ է պետք էս անձրև օրերի։ Պայուսակի մեջ ման տալ։ Համարյա քո նման սուր ու բարձր կոշիկներ էր այն աղջկա մոտ, կրունկներ էր։ Որտե՞ղ։ Այն աղջիկը անցավ։ Բայց իմ մոտ, դու հիշեցիր 40 տարի առաջվա։ Հա, վայել ինչ պետք է հիշեի։ Բայց ինչի հիշեցիր որ։ Ինչ որ նման էր։ Գալիս է տուն ճանապարհին, գործից տուն է գալի ճանապարհին։ Այ ասում է կինս էս աղջկա նման ոտներ ունենար։ Այ կինս էս աղջկա նման էս ունենար։ Այ կինս էս աղջկա նման էս ունենար։ Աչքեր, քիթ, բան։ Հետո հասնում է տուն, կինը ասում է. Ինչ էիր սաղ ճանապարհ մտածում, էլի երևի աղջիկների վրա էիր նայում, հա։ Չէ, չէ, ասում է, մենակ քո մասին էի մտածում։ Պուշկին փողոց։ Լավ, չհոգնեցինք էս հյուսիսայինից։ Հա, բայց գնում ենք դեպի մեր մեքենան։ Նստել էլ չի։ Մեր մեքենան կարանք Պուշկինով раз и всё։ Գնացինք։ Գնացինք раз и всё։ Հա, ես գիտեմ, դու ուզում ես ինձ տանես Պարմա։ Միտքդ էդ ա, չէ՞։ Չէ։ Նենց բան չի, էլի, սամացել չի։ Սամացել չի։ Չէ։ Ալիկի գրած, Ալիկը ուզում ես տնաս։ Ինչ է։ Ալիկի գրած Ալիկը տանիքի տակ որ գրել էր։ Որտե՞ղ։ Մեր բակում, Անահիտ։ Քեզ թվաց ABC վրա է գրել։ Ես նայում ես էստեղ, ասում ես տանիքի վրա։ Հա, այդ տենց վատ խասյաթ ունեմ։Ար, բայց ուր ես ասենց գնում։ Մի հատ ABC գները չիմանանք։ Լենայի մոտով։ Վայ, Անահիտ, ստեղ էլ են սարքել սենց։ Այո։ Վարձու։ Էս նայ է։ Դու նկատում ես։ Քաղաքապետարանը ABC ձեռից վեր է գալի։ Ստեղ որտև բան էր, ABC-ն էր մենակ կանգնում։ Մենք այն վերև, էս կողմն էլ, հա, ճիշտ է, հա, դու ասացիր, հա, կներես, Անահիտ ջան, չլսեցի մի մոմենտ։ 37,000 ABC-ը։ Ժամանակ 20,000 էր, չէ՞, Արմեն։ Հա, ինչ որ 20,000։ Չէ, էլի վերջերս էլ ա եղել ինչ որ սեզոն չէր, փետրվարն էր ոնց էր։ Նոր բացվելու մասին։ Հա, էլի այդքան ցածր է։ Հա, ինչ որ 20 ինչքան էր։ Տենց մի բան էր։ Մենք գտնվում ենք հին Երևանցի փողոցի վրա։ Առջևում Վիեննա, այն ինչ է գրած, Անահիտ։ Cafe and Kitchen։ Հայերեն ոնց կլինի այդ։ Սրճարան և խոհանոց։ Խոհանոց։ Ու գնում ենք նախկին Լալայանց փողոցով, իսկ ավելի նախկին Կամոյի փողոցով, իսկ ավելի նախկին, չգիտեմ։ Բայց ինձ թվում է ամենահամեղ ռիպսերը ստեղ։ Հա։ Всё-таки։ Վիեննայում։ Այո։ Դե շատ լուրջ հայտարարություն արեցիր, Անահիտ։ Էս ի՞նչ է։ Կոնգրես Ո՞ր եք ուզում գնաք։ Ոչ միտեղ։ Արի գալի, լավ եք անում։ Շնորհակալություն թույլտվության համար։ Կոնֆերանս դահլիճներ, հա, էս բանն է, հա, ABC դահլիճն է։ Էս մնում էր մեզ ասել, որտեղ Էս ինչ է, հիմա ջարդեցին, բան արեցին։ Դա եղավ։ Հա, մենք հա որտեղ ենք գտնվում։ Ուր եք ուզում։ Այ այն լեգենդար Կարպիսենց լուսամուտը սա էր։ Այ էս է այն բանը։ Ինչը։ Մաուրը։ Այն որ մենք Կողբացի վրա գնացինք, Փարպեցի վրա այն կաֆեն։ Մի հատ կենտրոնացի, Անահիտ, Փարպեցի թե Կողբացի։ Այո, կաֆեն գնացինք, չէ, անկյունային։ Այն խուլ համար, չէ, խուլ համարներ, մի քիչ ներքև։ Հա։ Էս իրանց ցանցն է էլի։ Հա։ Էս Մաուրան։ Մաուրա է կոչվում։ Այո։ Հիշում եմ, որ սիրամարգ էր նշանակում, բայց ոնց է պետք կարդալ, չգիտեմ։ Եկանք մեր տուն։ Home sweet home։ Այդ որտեղից է։ Բան ունի, չէ։ Dylan ունի, չէ՞։ When my music playing, չէ, Simon Garfunkel-ն Հա, ճիշտ է, Simon and Garfunkel։ Էս ինչեր են կցրել այստեղ։ Արմենիա ի Կիտայ։ Այո։ 33 տարի, ընդամենը 33 տարի այ մարդ։ Նախնադարից բարեկամ ենք։ Չէ՞, շոլկովի պուչ ոնց է հայերեն։ Մետաքսյա ճանապարհ իրար հետ գցեցինք։ Շոլկովի պուչ։ Այո։ Դե Վիլիկի, որտեվ Հայաստանը մեջն էր, էլի։ Ինչեր այդ կոչվում էր ուղղակի մետաքսյա։ Մենք որ միացանք, կոչվեց Այս սենց հեքիաթները սկսում են Անահիտ հետ։ Թեմա տվեցի, հիմա մեկը մի հատ պսևդո բան կգրի, սախ լայք կդնեն։ Բա ոնց ենք ասենք գնում։ Էլ ասում ես։ Էստեղ չենք կարող գնալ, արի։ Իրար հետևից։ Ես գնամ, դու իմ հետևից արի։ Հա։ Եթե ինձ չգցեն մեքենայի տակ, ուրեմն քեզ էլ չեն գցի։ Կանգնած են մեքենաները, ավելի հարմար է։ Արագ գնալը։ Հա, հələ տստեղից ինչ գեղեցիկ է Աբովյանը։ Դրա համար էր այսքան շատ մեքենա, բոլորը ուզում են նայեն այս տեսարանը։ Կանգնած հիանում են և նկարում։ Մեր տունը, Պուշկինը։ Արամին անցանք, հեսա Բյուզանդն էլ կանցնենք։ կմտնենք Հանրապետության հրապարակ։ Օ, շատրվաները միացրել են, արևա, մի հատ տեղ էլ էր մարդ զբոսներ, ինչ հավես է հրապարակում։ Փորձեմ մի հատ ցույց տամ ձեզ հետին հայացքով։ Բայց այստեղ վտանգավոր է։ Ձեր մի բան չկարացա ցույց տամ փաստորեն կարգին։ Գնա, գնա, ես գալիս եմ։ Տեսար, սիգնալ տվեց, ջղայնացավ, որ գնացի։ Քո պատճառով այն մարդուն ջղայնացրեցի, Անահիտ։ Ու Վազգեն Սարգսյան։ Ինչ լավ արև դուրս եկավ։ Ինչ փողոցներ են, մեկը մեկից ընտիր։ Այս էլ Անահիտի սերը մի րոպե ցույց տանք։ Շահումյան հրապարակի մոտ, Շահումյանի արձանի մոտ։ Ջուրը կա, շատրվաները չկան, այսինքն Ինձ ամբողջ հրապարակն է շատ դուր գալի, ոչ թե միայն այստեղ։ Հա։ Այո, սիրում եմ ես այս հրապարակը։ Օ, վարդերը ինչ լավ բացվել են։ Դե նայ, Արմեն։ Այո։ Ինչքան էլ շատ են։ Բա։ Ալիկ ինձ տունը, Ալիկը դեռ Երևանում է։ Նայեք, չեմ հանդիպելու այսօր էլի, բայց այդ միտքը, որ ինքը քաղաքում է, արդեն ջերմացնում է։ Տենց էլ ընկերներս որստեղ ելնեն, կարող է ես իմ ամիսը մեկ, 15 օրը մեկ հանդիպենք, բայց գիտես, որ ստեղ է, էլի, կողքդ է, ուրիշ զգացում է, հաճելի շատ։ Լավ, այն մի դալանից դուրս գամ, հա։ Անահիտը երևի հեսա կավարտի վրա է։ Հետաքրքիր է, որ Ալիկը ստեղ է, նույնիսկ մտքովս չանցավ, ասեմ ողջույն։ Եվ քարանք Սերգեյին ու Լիլիթին ողջունենք։ Իրանք ստեղ չեն։ Հիմա հասկացա, որ ասենք այն մեր բակը, ֆիլմի բակը, որ մտնում եմ, դե ընկերս Դավիթը տեղ էր, չէ՞ ապրում, հիմա տղան է։ Ոչ մի անգամ մտքովս չի անցել ողջունեմ։ Խորենացի։ Բորշ։ Այ մոռացա Ալիկից հարցնեմ, ստեղ բորշ չի կերը։ Էլենում էր ուտում։ Ահա, Անահիտը կասայի մոտ է արդեն։ Խնդրեմ, ստեղ էլ տեղ է ազատ։ Տենում եք, չէ՞։ Դաղալությունը ոնց է առնում։ Ինձ մտցրեցին բակ։ Ամիրյան Մաշտոց խաչմերուկ, ժողովրդին մի հատ պարադը ընդունենք, չէ՞, Անիտ։ Ձեռդ չես դնում սենց։ Բա այն կարակուլիվի գլխարկները չկան։ Փոկվանք։ Հələ տես է առաջինն էինք, եկան սաղ, մեզ զորեցին անետ։ Քշել չգիտեմ։ Սլացանք։ Սլացանք։ Հասանք Պուշկին, մեքենաները սաղ խառնվել են իրար։ Ժողովուրդն էլ է խառնվել, մեկը էս կողմից է անցնում։ Հա, դե գնացել են, կեսում կանգնել են։ Տես ես ինչ համեստաբար ստեղ մնացի։ Դա չի կոչվում համեստորեն։ Դա կոչվում է կուլտուրական։ Այդ կոչվում է հարիֆություն։ Հիմա այն մեքենան որ գնաց, տես որտեղ է, իսկ մենք ստեղ ենք։ Մեզ պետք չի շտապել ոչ մեկին։ Այն ռուսերն որ ասեն, торопиться պետք չի։ Торопиться պետք չի, հա։ Ասում էիր, волноваться պետք չի, հիմա փոխեցիր։ Ինչ ուզում ես, ասում ես, հա, վերջում պետք չի։ Լավ, եկանք, հասանք, էլի ինչ էր իրան ճղում ես, մեկն էլ են սաղ խեղճ ժողովրդին չթողեց կարգին անցնեն։ Հեսա եկանք, հասանք, հեչ էլ հարիֆ չեմ։ Ինքդ քեզ։ Ինքս ինձ համոզում եմ։ Մեկը սենց, մեկը նենց։ Ինչ անեմ, Անահիտ ջան։ Տես հասանք Թումանյան։ Թումանյանն էլ կտրենք ու դանդաղ մեր շարքը փոխենք, որտեղ մենք Բաղրամյան չենք ուզում գնանք։ Սայաթ Նովան էլ կտրենք, Ֆրանսիայի հրապարակի հետ միասին։ Մատենադարան, ռուս տուրիստների ասածով Կորյուն փողոց։ Դարան չէ, դարան, Մատենադարան։ Իրանք ր չունեն։ Այո։ Ճիշտ ես вообще նկատել, որ մեր հնչյունները բոլորը համարյա զույգ-զույգ են, էլի։ Ինչ գիտես, այ միշտ։ Թեքվենք Տերյան և պոլիտեխնիկից հրաժեշտ տանք, պոլիտեխնիկից սկսած։ Եվ արևից հեռացանք, արևը այնտեղ էր։ Այո, արևը դուրս եկավ նորից, մի մոմենտ մտավ, էլի դուրս եկավ։ Լավ մնաք, հայր ջան։ Ցտեսություն ձեզ։ Ցտեսություն ձեզ։ Առողջություն ձեզ։ Առողջ։ Եվ խաղաղություն մեզ բոլորիս։ Եվ խաղաղ երկինք։ Մի հատ երաժշտություն է պետք, Անահիտ, երգելով այդ վերջը ասենք, դուետով։ Այս սենց արև։